Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ եւ մեզ դիտողներ, եթերում Արցախ լրատվական հավելվածն է Տաղավարում Անիա Բաղյանը։ Այսօր խոսելու ենք Արցախի կառավարության ընդունած նոր որոշման մասին, որը վերաբերում է պետական բյուջեից 2022-2023 ուսումնական տարվա առաջին կիսամյակի ուսման վարձերի փոխատուցմանը։ Մեր Տաղավարում հյուրընկալել ենք Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության Մասնագիտական կրթության եւ գիտության բաժնի ղivariч Թամար Սավադյանին շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Տիկին Սավադյան օրեր առաջ Արցախի կառավարությունը նոր որոշում է ընդունել պետական բյուջեից 2022-2023 ուսումնական տարվա առաջին կիսամյակի ուսման վարձերի փոխատուցման մասին։ Ինչ փոփոխություններ է կատարվել, հիմա որ ուսանողներն են սովորելու անվճար, որը վճարովի համակարգում։ Կխնդրեմ սկզբից խոսենք Արցախի Բուհերում եւ Միջին մասնագիտական հաստատություն ցյուներում արկա համակարգում կատարված փոփոխություններից սկսենք Արցախի հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատություններից նախ փոխհատցում կտրվի պետական բուհերում բակալավրիատի արկա ուսումնառվճարովի համակարգում համակարգունթունված առաջին կուրսի ուսանողերին 100%ի չափով առաջին կիսամյակի համար, քանի որ նշված որոշումը նախատեսված է 22-23 հոսնական տարվա առաջին կիսամյակի համար, նաև ինչպես նաև փոխատում կտրվի ակադեմիական արձակուրտից վերադարձած ուսանողներին, ովքեր partaidir պարդադ, զինծառայության էին գտնվել, ելի ուսմավարձի 100%ի չափով Ինչ վերաբերում է երկրորդ, երրորդ, չորրորդ կուրսերին, վճարովի ուսումնական համակարգում սովորողներին, դրանց փոխատուցումը կտրվի նախորդ, այսինքն 21-22 ուսմնական տարվա երկրորդ կիսամյակի միջին վորակական գնհատականի մոգի հիման վրա, որը դիտլնի 13 միավորից բարձր։ 13, 13 եւ ավելի միավոր ունեցողները կստանան առաջի կիսամյակի փոխատուցում, որոնց ունեն ակադեմիական պարտք Չը? Եվ որոնք ունեն այո, այո ակադեմիական պարկ։ Պարկ։ Ինչ վերաբերվում է ոչ պետական բուհերին, Արցախ հանրապետության ոչ պետական բուհերն են Մեսրոպ Մաշտոցյան համալսարանը եւ Գրիգոր Նարեկացի համալսարանը, ապա այդ դեպքում փոխհատուցում կտրվի ելի առաջին քիսամյակի համար արկա ուսուսման համագարկում վճարվում են ունթնված ռուսանողներին ու 100% չափով, իսկ երկրորդ երրորդ՝ ի ավելի բարձր կուրսերում MOOC-ի հիմնը վրա ելի համապատասխան MOOC-ի 13 միավոր եւ ավելին։ ելի ակադեմիական աստիճանանալու դեպքում։ Իսկ Արցախի հանրապետության այն բույերը, որոնք անցել են ինստիտուցիոնալ հավատարմագրում եւ Ա այդ հաստատությունների հերակա ու ուսումնահամակարգի երկրորդ կուրս ընթնված պետական միջին մասնագիտական ուսումնական հաստատություններն ավարտած շրջանավարտ ուսանողներին նույնպես տրվելու է փոխհատցում, ըndվորում այն, այն, այն ուսանողները, սան, ու ովքեր դերազանցությամբ ավարտած են կստանան վարձի 100% չափով, այսինքն՝ լիվությամբ, իսկ մյուսներին 50% չափով ուսման վարձի իսկ երկու կիսամյակ ուսանած եւ արկաուսուսման վճարովի համակարգ առանց, առանց ակադեմիական պարտքերի տեղափոխված ու 15 եւ ավելի միավոր տարեկան մոկ ապահոված ուսանողներին առաջին կիսամյակի 100% չափով կտերվի իսկ հերակա համակարգում սովորող ուսանողների համար ինչ փոփոխություններ է կատարվել հերակա տեղանվածների մասով կասեմ տեղանված ուսանողների հերակա անցյալ ուսումնական տարում տեղահանված ուսանողները բուհերում ստացել են ուսման վճարի 50% չափով փոխհատուցում, այս տարի փոխհատուցումը վերաբերում է միայն արկային հերակա տեղահանվածներ չեն ստանում տեղահանված ուսանողները փոխհատուցում չեն ստանում Իսկ ինչն է պատճառը? պատճառը երևի այն է, որ հերակա ուսողը պիտի նաև աշխատի զուգահեռ հնականում հերական նախատեսված է այդ նպատակով, որբեզի մարդ կարողանա եւ աշխատի եւ զուգահեռ ուսում ստանա։ Կատարված փոփոխությունների նպատակը ո՞րն է։ Ամ Կատարված փոփոխությունների նպատակն է որբեզի փոխատցել այսինքն նշված որոշումով փոխատցվում են այն ուսհմնականում այն ուսանողների ուսման վճարները, ովքեր ունեն ու բարձր առաջադիմություն կամ բարձրից թող մի քիչ ավելի ցածր, այսինքն նորմալ սովորում են, ստանում են նորմալ ուսում այդ ուսանողներին, ցածր միավորներ ունեցող կամ ապտկերով սովորող, որոնք անընդհատ հերացվում են, նորից վերականում են նման ուսանողների փոխատցում չի տրվում համաձայն այս կարգի։ Ինչպես հասկացա, պետական բյուջեից փոխատուցվում է միայն 13 միավոր ՄՕԳ-ու առանց ակադեմիական պարտքի սվորոգ սանուգների վարձերը։ Իսկ սոցիալական ողորխմբերի, օրինակ՝ զոհված ինցարայողների, հարազատների, հաշմանդամություն ունեցող անձանց տեղահանված բնակիչների, սփաների երեխանարի համար արտոնություններ չեն գործում պետական բուհերում սպայի այդ որոշումով, սպաների որոշումով նախատեսվող այդ որոշումը կործրել է իր ուժը, աստորեն այս նույն որոշмам փոխադուցվում է ինչպես մյուսներին հավասար, այսինքն մարգի հիման վրա չի առանձնացվում այդ կատեգորիան, իսկ ոչ պետական բուհերում փոխադուցում է 4-րդ կուրսում սովորող սպանց ցարայո զավակուսանողին նույնն 4-րդ կուրսը ոչ պետական բուհերում Այսինքն ոչ պետական բուհերուն՝ նրա իայլ չեն 4-րդ։ Այո, քանի որ իրենց փոխատցում փոխատցումը միայն առաջին, երկրորդ, երրորդ կուրսերը, 4-րդ կուրսերը ընդհանրապես փոխատցում չեն ստացել, այդ դտտ, որոշման մեջ ընդգրկված չէ այդ կատեգորիան, այդ կուրսը։ Նոր որոշում որևէ ինքնօտոնություն ունի սանողը, անկախ սոցիալական կարգավիճակից։ Միայն որոշում է մոգը ու ակադեմիական པարդքը։ Հըհ։ Կարգում նշված է նաև Հայաստանի Հանրապետության պետական համասարան ու միջին մասնագիտական հաստատություններ Արցախի դիմորդներին հատկացված աջերով ընթնվածների համար կատարված փոփոխությունները։ Ինչ է փոխվել այդ կետում։ Հըհ։ Հայաստանի Հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատություններում Արցախի հանրապետության 2020-2020, 21-22, 22-23 ուսումնական տարիներին հัดկացված բակալավրատի եւ անընդհատ եւ ինտեգրացված կրթական ծրագրերի վճարովի դերերով ընդունված ուսանողների շեշտեմ, որ մեր նպատակային դերով ընդունված, միայն մեր նպատակային։ Փոխհատուցումը հետևյալ դեպքերում եւ պայմաններում եւ չափերով 22 23 ուսմնական տարվա ընթնելության մրցույթին մասնակցած եւ համապատասխան շեմա հաղթահարած առաջին կուրսում հիմա սովորող ուսանողներին փոխատուցում է առաջին կիսամյակի 100% չափով ուսման վճարը, իսկ երկրորդ, երրորդ կուրսերում, այսինքն նշել ենք, որ 2021, 21-22 ուսմնական տարիներին ընթնվածներին նաեւ վերաբերվում դա փոխատուցումը կատարվում է նախորդ տարվա, այսինքն 21-22 հոսմնական տարվա երկրորդ կիսամյակի միջին وراական գնահատականի հիմն վրա այսինքն էլի 13 միավոր եւ ավելի 13 13 է ստանում սովորողը։ Ահա, այնտեղ տոկոսով է գրած կարքում 65%։ Ահա 13 եւ ավելի մոգ ունեցողներին։ Ահա։ Կա Հայաստանի չենք ստանում հա շնորհակալություն կա հստակ թիվ թե որոշումն ընդունելուց հետո քանի ուսանող է վճարովի համակարգից տեղափոխվել անվճար կամ անվճարից հակառակը հայաստանի բուհերում չէ երկու հայաստանի եւ արցախի բուհերում քանի որ նշված որոշումը հաստատվել է ուշ եւ մենք միայն հունվար ամսին ունեցանք այդ որոշումը դեռ աշխատանքները շարունակվում են դեռ հստակ թիվ չէ այո նախապես թիվ ունեինք բայց քանի որ պիտի հաստատվի մենք պաշտոնական գրություներ չեն ուղարկել համապատասխան բուհեր՝ ունվարամսից արդեն գործ ընդհանաց սկսվել է. նարաջիկի սեմակի փոխատուցման համար կատարում են համապատասխան Կայլետ եւ աշխատանքներ։ Տիգիս Զավադյան ուսանողների խոսքով Գարկի այս բահին հաստատել է անհարմարություն ու դժգոհություններ է առաջացրել։ Հիմնական հարցը այն է, թե ինչու է Գարկը հաստատվել առաջին կիսամյակի ավարտից հետո, երբ քննարկվում էր նախագիծը դեռ 2022 թվականի օգոստոս ամսից։ Այսինքն, ինչու նրան կիսամյակի սկզբից տեղեկացված չեն եղել կատարվող փոփոխություններից, թե որ խոսքը մեծ գումարների մասին է։ Ամ համաձայն է ճիշտ գրներ, որոն ուսումնական տարին սկսելու on սեպտեմբեր ամսին մենք ունենայինք այդ որոշումը եւ ստորագրված լիներ, հաստատված լիներ եւ բոլորը տեղյակ լինեին, բայց և, և, նշված ժամանակահատվածում կատարվել են քննարկումներ, որին ներկայային նաեւ բուհերի ռեկտորները, քոլեջների տնօրենները, այսինքն իրենք տեղյակ էին նշված կետերի մասին, որ պիտի օգտագործի մուգ ոմե հասնելու, ինչ փորձություն է կատարվելու, որ սպաների որոշումը ուժը կորցրած է ճանաչվելու, այդ փորձություների մասին բոլորը տեղյակ են։ Եվ գիսանակ ավարտելուց անմոտ մեկ ամիս առաջ մենք նախագիծը վերջնական ուղարկել ենք բյուր։ Հնարավորություն կար տեղեկացնել սանողներին եւ Իք քան պարզապես, այո, ո՞ւշ է հաստատվել պատճառը։ Էդ թե բայց մենք նախապես ուղարկել ենք նախագիծը, իրենք ցանոթ էին։ Կարող են տեղեկացնել բոլոր ուսանողներին։ Հա, ուսանողները տեղյակ էին, կարծում եմ, բայց ո՞ւշ հաստատելն է ուղղակի որ դժգոհություններ է առաջացել։ Հաստատելու վերաբերալ չեմ կարող, քանի որ իրավաստ ճնություն եմ, ի՞նչ ո՞ւշ հաստատվեց։ Այդքանը կարող եմ նշել։ Շնորհակալություն։ Եվ վերջին հարցը՝ վարձերի փոխատուցումը ուսանողներն ինչ եղանակով պետք է իրականացնեն։ Հստակ ժամկետներ կան հատկապես այն դեպքում, երբ շրջափակման օրերին աշխատատեղերը կրճատվել են, տնտեսվարողները ձգվել շահույթից։ Մենք կարող ենք առաջարկել, նաև առաջարկում եք բուհերին, որպեսզի համանվի ժամանակահատվածի, ինչ որ ժամկետ։ Իհարկե դիմումի համաձայն, բուհ կողմից որոշանող դիմում ներկայացնի նշված ժամանակահատվածում մաս-մաս կարող մաս, է մուտնել ուսանողը։ Այդ երևս հստակ հստակ չկա ոչ մի բան, բայց կարող եմ այդքանը ասել։ Եվ մենք առաջարկում ենք, որպեսի դիմեն բուհին Ա, դիմումով ռեկտորյանով դիմում գրեն եւ ճամանվի, պայմանավորվի ինչ որ ժամանակահատված, որի ընթացքում կմուտցվի առաջին կիսամեակի գումարը չէ որ նաև երկրորդը պիտի մուծվի միչեվ տարը վերջ։ Այսինքն առաջինը ինչ-որ կար ժամանակահատված ու միգուցե 2-3 ամիս եւ հետո նոր երկրորդ կիսամեակի համար։ Լավ, շնորհակալություն հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ։ Իհեացնեմ, որ Արցախ լրատվական հավելվածի այսօրվա հյուրը Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության, կրթության եւ գիտության վարչության մասնագիտական կրթություն ու գիտության բաժնի վարիչ Թամար Սավադյանն է։ Մենք խոսում է ենք Արցախի կառավարության ընդունած նոր որոշման՝ պետական բյուջեից 2022-2023 ուսումնական տարվա առաջին կիսամյակի ուսման վարձերի փոխհատուցման մասին։ Դաղավառում աշխատում է Ես Անիաբախյանը։ Gehandi pink.